Չէին սպասում հաղորդման շրջանակներում Դավիթն ու ես հյուրընկալվել ենք լրագրող, բլոգեր, գործարար Արմինե Թովմասյանի եւ լրագրող, հասարակայնության հետ կապերի մասնագետ Նորայր Շողիկյանի բնակարանում։ Երկուսս էլ այս պահին մեծ հաշվով եւ լրագրող ենք եւ PR մասնագետ։ Այս պահին համատեղում եմ երկու մասնագիտություններս, որովհետեւ աշխատում եմ նախագահի աշխատակազմում։ Մասնագիտական այլ գործունեության մասին։ Սպասարկումը հենց բուն ծառայությունը չի այնքան, ինչքան որ պրոցեսը, թե մենք ինչ ենք տալիս հաճախորդին։ Երբ հյուրընկալվել ենք լրագրողի։ Նոր ներկայացումներ կան, գիտեմ, որ պրեմիերա է լինելու օրեր անց։ Խնդրեմ, պատմեք, թե ինչ պիես է եւ ինչ դեր եք այնտեղ զբաղեցնում։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար։ Որպես հաճախորդ։ Ձերը ավելի հորիզոնական հոնքեր են, Վահան ջան, Դավիթինը տնակաձև հոնքեր են։ Չէին սպասում Արմինե Թովմասյանի եւ Նորայր Շողիկյանի հետ։ Ես ոչ ծխում եմ, ոչ սուրճ եմ խմում, բայց իրենց ուղեկցում եմ։ Կիրակի օրը ժամը 12-ից դիտեք Չէին սպասում.am կայքում եւ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Մառանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.